Առավոտաշնթում հաղորդումն ընդմիջում ենք ձեր իսկ առողջության մասին կարևոր տեղեկություններով։ Բարի լույս։ Առաջիկա օրերին քննարկելու ենք էնդոկրին գեղձերին վերաբերող մի շարք հարցեր։ Իմ զրուցակիցն է ԻՄԱ բժշկական կենտրոնի էնդոկրինոլոգ Աստղիկ Կարապետյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նախ կխնդրեմ ասեք, թե որոնք են էնդոկրին գեղձերը։ Էնդոկրին գեղձերը կամ ներզատական գեղձերը մեր օրգանիզմի փոքրիկ գեղձային օրգաններ են, որոնք արտադրում են հորմոններ, եւ այդ հորմոնները անցնելով արյան մեջ կարգավորում են մեր օրգանիզմի յուրաքանչյուր բջջի նյութափոխանակությունը եւ բիոլոգիական ռիթմը։ Էնդոկրին գեղձերից հիպոֆիզը գլխավոր էնդոկրին գեղձն է, որը գտնվում է գանգի խորոչում, եւ նա արտադրում է բազմաթիվ տրոփ հորմոններ, որոնք կարգավորում են ծայրամասային գեղձերի աշխատանքը։ Ենթաստամոքսային գեղձը, գիտենք, արտադրում է ինսուլին հորմոնը, որով եւ պայմանավորված է խանգարումով այս հորմոնի շաքարային դիաբետ հիվանդությունը։ Արական եւ իգական սեռական գեղձերն են, որոնց խանգարումներով դարձյալ պայմանավորված կամ բազմաթիվ էնդոկրին հիվանդություններ։ Մակերիկամները, սրանք կարևոր ներզատական գեղձեր են, որոնք գտնվում են երիկամների վերին բևեռներին եւ դարձյալ կարգավորում են օրգանիզմի ջրաղային, հանքային եւ ածխաջրատային ճարպային նյութափոխանակությունը։ Ինչպես նաեւ վահանաձև գեղձը, հաջորդ գլխավոր գեղձը, որը արտադրում է 7 պարունակող հորմոններ, եւ այս հորմոնները անչափ կարևոր են օրգանիզմի էներգետիկ եւ նյութափոխանակության համար դարձյալ։ Ունենք նաեւ փոքրիկ ուրցագեղձ, որը պատասխանատու է իմունիտետի համար։ Որոնք են արտաքին տեսքի փոփոխությունները։ Գրեթե բոլոր ներզատական հիվանդությունները ուղեկցվում են մաշկի եւ արտաքին տեսքի փոփոխություններով։ Այդ թվարկենք մի քանի փոփոխություն։ Օրինակ, էնդոկրինոլոգին պետք է դիմել քաշի կտրուկ փոփոխությունների դեպքում, կամ նիհարելու կամ գիրանալու դեպքում կտրուկ, մաշկի գունափոփոխությունների դեպքում, երբ մաշկային փոփոխություններ են առաջանում, երբ առաջանում են մազերի հետ կապված կամ մազաթափություն առաջանում է կամ մազակալություն է առաջանում, պետք է դիմել նաև օջախային մազաթափության դեպքում։ Անհրաժեշտ է դիմել էնդոկրինոլոգին նաև մկանային թուլության եւ ոսկրային փխրունության, ոսկրային հոդային ախտահարումների ժամանակ, քանի որ սրանք նույնպես նյութափոխանակային խանգարումներ են։ Մենստրուալ ցիկլի խանգարումները կանանց մոտ, աղջիկների մոտ, ուղեկցվող նաև մազակալությունով։ Անպտղության դեպքում, երբ զույգերի մոտ առկա է անպտղությունը եւ տղամարդկանց եւ կանանց մոտ։ Կասեք նաեւ, թե ինչպես է իրականացվում էնդոկրին հիվանդների բուժումը։ Քանի որ կարևոր է ճիշտ ախտորոշումը եւ հիմնական էնդոկրին խնդիրները լինում են հորմոնի կամ բարձր կամ ցածր արտադրությունով պայմանավորված, ուստի էնդոկրին հիվանդություններից մեծ մասի ելքը բարենպաստ է եւ ճիշտ բուժում կարող են կազմակերպել հիվանդի եւ բժշկի ճիշտ համագործակցությունով, երբեմն այս պայմաններում նույնիսկ հեռավար կերպով կարողանում ենք շտկել հորմոնի պարունակությունը, սակայն իհարկե տարին մեկ անգամ դիմել բժշկին եւ զննել բժիշկը նրա արտաքին տեսքը հիվանդի անչափ կարեւոր է, եւ խորհուրդ կտայ պարտադիր չկորցնել կապը բժշկի հետ, գտնվել հսկողության մեջ նրանք, ովքեր թեկուզ իրենց լավ են զգում։ Դա կարող է ունենալ ժամանակավոր բնույթ, քանի որ հորմոնների քանակը, օրգանիզմի պահանջը նրանց նկատմամբ տարիքի եւ ընդհանրապես պայմանների հետ ապրելակերպի կարող է փոփոխվել։ Կխնդրեմ նաեւ նշեք, թե ինչ ակցիաներ են գործում ԻՄԱ բժշկական կենտրոնում։ ԻՄԱ բժշկական կենտրոնում պարբերաբար գործում են ակցիաներ։ Զանգահարելով կենտրոն կարող են գրանցվել լաբորատոր եւ գործիքային որոշակի հետազոտությունների 50-ից 70% կատարվող զեղչերի համար, գրանցվելով նախապես, իսկ վահանաձև գեղձի սոնոգրաֆիկ հետազոտությունը կկատարվի անվճար։ Հիշեցնեմ, որ ԻՄԱ կենտրոնը կազմակերպում է նաև տնային այց, լաբորատոր և գործիքային ծառայությունների համար։ Շնորհակալություն։
De inch, orva dehatom snavelat rez zergitelik nere bujeshkutian masin, mia jamana kishetnelov na yevor petke, jamana kin dimel masnagetin. Orva dehatom snaisor aiskanner, minch nor handipum. Շարունակությունը դիտեք Shant Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shant-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։